Վերջերս նկատեցի, որ մի վիդեոհոլովակ է շրջանառվում, որ ինչ որ մեկը կոպեկը գցում է ինչ որ մի խողովակի մեջ եւ ասում են, որ սա երազանքներ է իրականացնում։ Ու նայում ես, ամբողջ այդ հատվածը կոպեկների մեջ է։ Սիրելի մարդ, սիրելի այս հոլովակը դիտող մարդ, ուզում եմ քեզ մի բան հստակ հիշեցնել. երազանքները իրականանում են ոչ թե նմանատիպ սնոտիապաշտություններով կամ սին, դատարկ բաներով, այլ այն դեպքում, երբ որ մարդ ոչ միայն երազում է, այլ նաև սկսում է գործել, այլ նաև սկսում է հավատալ, որ Աստված կարող է իր միջոցով իր երազանքը կատարի։ Եվ երազանքները կատարում է Աստված, երկնային Հայրը, այլ ոչ թե նմանատիպ դատարկ սին բաները, որոնք որ մարդուն սխալ հավատք են սովորացնում եւ նաև հակառակորդից են այդ ամենը։ Դա կոչվում է կռապաշտություն, երբ որ մարդ սխալ բանի վրա է հավատում։